Այսօր իմ հյուրն է փաստաբան Երվանդ Վարոսյանը, պարոն Վարոսյան, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Այսօր ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովը քննարկել է դատախազության մասին օրենքի փոփոխությունները։ Ձեր կարծիքը, դատախազությունը, գլխավոր դատախազը պետք է հաշվետու լինի ազգային ժողովի առաջ թե ոչ։ Կարծում եմ նկատելով են հանգամանքը, որ գլխավոր դատախազին ի վերջո նշանակում է հենց ազգային ժողովը, ենթադրում է, որ այո, գլխավոր դատախազը պետք է եւ հաշվետու լինի ազգային ժողովին։ Հիմա կա մեխանիզմ, ըստ որի գլխավոր դատախազը գալիս է ինչ որ հաշվետվության նման ինչ որ բերեկություն է հաղորդում ազգային ժողովին եւ առանց քննարկման, առանց դրա վերաբերյալ քվեարկության, առանց հարցերի թողնում գնում է։ Ինչ կլինի իհարկե, որ լիարժեք հաշվետու լինի նա ազգային ժողովին։ Այս փոփոխությունը ինչին կհանգեցնի, այն չէ կարծում, օրինակ, վերցնենք ազգային ժողովի մեծամասնությունը, կհամարձակվի դատախազությանը ոչ հաճելի հարցեր տալ։ Այո, գիտեք, եկեք չնայենք, որ այսօրվա դրությամբ ենք մենք օրենքներ ընդունում, հա։ Ի վերջո կարող է գալ մի ժամանակ, երբ որ մեր իշխանությունը լինի ոչ թե լիարժեք ունիտար, այլ իրոք փոխադարձ հսկողություն իրականացնեն իշխանության ճյուղերը միմյանց նկատմամբ, եւ այդ ժամանակ իհարկե շատ դրական քայլ կլինի օրենքի այս օրենքի ընդունումը այդ տեսակետից, որ նաեւ կաշկանդված լինի գլխավոր դատախազը ազգային ժողովով։ Սակայն այսօրվա դրությամբ էլ անգամ կարծում եմ, որ մեկ օղակ լրացուցիչ, որ գլխավոր դատախազն իմանա, որ նա գալու է դատախազության մշակած քաղաքականության, իրականացված քաղաքականության վերաբերյալ ինչ որ բաներ հաղորդի ազգային ժողովին, հարցեր հնչեն, որին ինքը պետք է պատասխանի, վերջում քվեարկություն լինի, ինչ որտեղ սա էլ կարող է անգամ այսօրվա դրությամբ դրական տեղաշարժի հանդես։ Մենք անընդհատ ասում ենք, որ պետք չէ օրենքներ ընդունել, հաշվի առնելով այս իրավիճակը, անընդհատ ընդունում ենք շատ լավ օրենքներ, հետո արձանագրում ենք, որ գիտեք, օրենքները լավն են, ուղղակի չեն գործում։ Որպես իրավաբան, ինչ եք կարծում, հնարավոր չէ ընդունել այնպիսի օրենքներ, որոնք մեր իրավիճակում հնարավոր լինի կիրառել։ Իրականում ոչ, իրականում ոչ, բայց եթե մենք ելնենք զուտ մեր իրավիճակից, պիտի բոլորս վերկենանք, գնանք այս երկրից, հա, կամ պիտի ոչինչով չզբաղվենք։ Ի վերջո բոլորս այն հույսով ենք, որ մի օր իրավիճակը փոխվելու է եւ օրենքներն իրոք սկսել են գործել այնպես, ինչպես իրենք դի գործեն։ Մեր այսօրվա արկա օրենքները բավարար են նորմալ պետություն ունենալու համար, հա, դրանք իրարել է պետք ուղղակի։ Այսօր մենք տեսանք, որ ազգային ժողովում կառավարության անդամները, ինչպես ասում էր օրինակ այնպիսի մի հեղինակավոր մարդ, ինչպիսին Դավիթ Հարությունյանը, արհամարում է կառավարության ներկայացուցիչը փոխնախարարի մակարդակով խորհրդարանի պատգամավորներին։ Սա ինչպես է գնահատում այն դեպքում, երբ մենք խոսում ենք իշխանության թևերի հավասարության մասին։ Սա զուտ որպես այսպես հերոստատիտող, ողքից նայելով որպես հերոստատիտող, իհարկե սա առաջի դեպքը չի, երբ որ ազգային ժողովի պարտավորների նկատմամբ առհամարական վերաբերմունք է ցուցաբերվում, հատկապես իհարկե դա ավելի ցայտ ունեն դիմադիր ֆրակցիաների ներկայացուցիչների նկատմամբ, բայց նաև նկատնելով են հանգամանքը, որ արտադրության փոխնախարարի մասն էր խոսքը գնում, ես կարող եմ շատ հակիրճ ասել, որ արտադրության նախարարության վերջերս ընդհանրապես գործելա ոճը ընդհանուր քննարկման էլ ենթակա չի։ Հասկանում եք, անիմաստ է խոսել, թե անհասկանալի է, թե ինչ գործելավոր չէ ընտրել այդ նախարարությունը վերջին շրջանում։ Եվ վերջին հարցը, որպես փաստաբան կուզեի այս հարցին էլ պատասխանեք ձեզ համար, որպես փաստաբանի ամենաշատը ձեր գործում ինչն է խոչընդոտում։ Ձեր համար թիվ 1 խնդիրը ո՞րն է։ Թիվ 1 խնդիրը օրենքի գերակայության բացակայությունը երկրում։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Վարոսյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը։